Баунгли хөрөө хамтран. Բան պապրան շնորհակալություն անգան մանալիս ներկայացնելու համար, ես իմ հարցերս մի քանիսն են, հիմնականում վերաբերում է 24 թվականի արդեն էկոնոմիկայի նախարարության բյուջեով նախատեսված ծրագրերին, ինձ հետաքրքիր է, մենք 2024 թվականին ունենք արդյոք ինտենսիվ այգեգործության համար այդ ծրագիրը և քանի տոկոս է ֆինանսավորումը լինում, այդ ֆինանսավորումի հետ վերադարձը, երկրորդ հարցս ծորենի ցանկսին է վերաբերվում, էլի ուզում եմ հասկանալ 2024 թվականին անելը մենք նախատեսել ենք սուբսիդավորել գյուղացիներին, որպիսի իրենց դաշտերը սուբսիդայով ցանեն։ Հիմա երրորդ հարցս վերաբերվում է, տեսեք, այդ ոռոգման համակարգի կառուցման արդյոք ունենք ծրագիր Գեղարքունիքի մարզում ոռոգման այդ ցանցի կառուցման կամ խորքային օրի, չգիտեմ, որտեվ մեր մոտ շատ են անջրտի օղերը, իսկ եթե ջուրը լինի, վստահաբար ավելի շատ կցանեն։ Եվ վերջին հարցս, պարոն Պապոյան, այս տարի կարտոշկի վաճառքի վիճակը շատ ահավոր վատ էր, մարդիկ 40 դրամով մինչև կարտոշկա վաճառեցին, արդյոք կա ինչ-որ երկրների հետ պայմանավորվածություն կամ եւ այլն, կամ օգնենք ֆերմերներին կամ գյուղացուն, որպիսի այդ ապրանքը կարողանան արտահանել, որպիսի այս տարվանման 40 դրամով կարտոշկա չվաճառեն, կամ ծրագիր, որ մարդկանց կամ գյուղացուն կամ ֆերմերներին դասընթացներ անցկացնեն, թե ինչպես կառավարեն իրենց գյուղատնտեսությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Գրիգորյան հարցերի համար։ Սկսեմ ծորենից, դու գիտեք ծորենի գարնանացան ծորենի աջակցության ծրագիրը մենք արդեն հաստատել ենք և իրականացվել է, և աշնանացան ծորենի համար ևս ունենք նախագիծ, և ամենայն հավանականությամբ, այսպես քանի որ դա հաստատված չէ, ամենայն հավանականությամբ կունենանք, և մենք կարծում ենք, որ այնուամենայնիվ այս ծրագիրը պետք է լինի և ելի պետք է գործի ինքը ավելի լայն կտրվածքով, մասնավորապես բոլոր մարզերում, և մեր որոշ մարզպետներ հիմա կարող են չհամաձայնվել ինձ հետ, բայց ես բերեմ այսպիսի բան. մեր գյուղատնտեսության անարդյունավետության պատճառներից մեկը ցանքաշրջանառության չապահովելն է։ Այսինքն, երբ որ մեկ հողի մեջ 5 տարի շարունակ դու տնուկես պոմիդոր, 5-րդ տարում, 6-րդ տարում, 7-րդ տարում դու չես ունենալու այդպիսի արդյունք, ինչ որ ունեցել ես առաջի 2-րդ, 3-րդ տարիներին։ Պետք է ցանկաշրջանառություն տեղի ունենա։ Այսինքն, ես հասկանում եմ, որ տնտեսապես հաճախ դա ոչ նպատակահարմար է թվում առաջին հայացքից, բայց այո, պետք է 1 տարի պոմիդոր չցանել և ցանել օրինակ ծորեն, որպիսի տեղի ունենա ցանկաշրջանառություն, որպիսի դրանից հետո առաջին, երկրորդ, երրորդ տարիների նման գյուղատնտեսությունը բարձր արդյունավետություն ունենա, որովհետև մեր քաղաքացիները շատ հաճախ բողոքում են, ասում են, նույն պարարտանյութն են տալիս, նույն սերմերը, բայց ինչպես է պատահել, որ 3 տարի առաջ օրինակ այսքան տոննա է ստանում, հիմա այսքան տոննա, պատճառը դա է։ Եվ դրա համար մենք կողմ ենք, որ ծորենի, աշնանացան ծորենի ծրագիրը նաև Արագածոտնի, Արմավիրի և Արարատի մարզերում լինի, որտեղ առաջին հայացքից թվում է, թե տնտեսապես դա ոչ նպատակահարմար է, ջրի հարց է առաջանում և այլն, բայց դա ընդհանուր գյուղատնտեսության զարգացման տեսանկյունից շատ կարևոր է, և ես նորից կոչեմ անում և օգտվելով Արարատից ուզում եմ մեր գյուղատնտեսներին հորդորել ապահովել ցանկաշրջանառություն, ինչը գյուղատնտեսության և ընդհանրապես գյուղատնտեսություն դա գիտություն է, և այդ գիտությամբ հիմնավորված շատ կարևոր բան է։ Սա մեկ։ Երկրորդը կարտոֆիլի հետ կապված։ Դուք ճիշտ եք, մենք կարտոֆիլի որոշակի, այսպես ասած, գերարտադրություն ունեինք, և դա է եղել պատճառը, որովհետև մենք այդպիսի ազդակներ ստանում էինք, որ կա կարտոֆիլի մնաց սորտի, որը չի վաճառվելու, մնալու է։ Մենք նշում ենք, որ այնուամենայնիվ դա կվաճառվի, կիրացվի, թեկուզ մի փոքր ցածր գնով, և այդպես էլ եղավ, որովհետև միջինում ամեն ամիս Հայաստանում սպառվում է մոտ 30,000 տոննա կարտոֆիլ, և երբ որ ես նշանակվեցի նախարար, այն ժամանակ մենք Հայաստանում ունեինք մոտավորապես 60,000 տոննա կարտոֆիլ, բայց մինչև նոր կարտոֆիլի դուրս գալը դեռ կար մոտ 3 ամիս ժամանակ, և մենք մտածում էինք, որ խնդիրը միևնույնն է կլուծվի։ Հարցը այստեղ նրանում է, որ հասկանալիորեն
մարտ ամսին, ապրիլ ամսին լավագույն կարտոֆիլը չի մնում, բնականաբար երբ մեն դա քաշի խնդիր ունենում գնային եւ այլն առումներով, բայց այստեղ էլ պետքա ճիշտ կազմակերպել, որովհետեւ ես հիմա ունեմ մտավախություն, որ եթե անցած տարի եղել է 40 դրամ, այս տարի կարտոֆիլ չեն ցանելու, կարող է 400 դրամ լինի։ Գներեք, բայց այս էլ պետքա ճիշտ հաշվարկել։ Մեր մոտ մի տարի, եթե ինչ որ բանի գինը լինում է ցածր, ապա հաջորդ տարի սկսում են դրանով չզբաղվել, եւ մյուս տարի շատ կտրուկ բարձանում է, հետո նորից բոլորը սկսում են դրանով զբաղվել, այսինքն մենք ունենում ենք այսպիսի անկայուն ցիկլեր։ Սա նույնպես վկայում է նրա մասին, որ գյուղատնտեսությունը դա էլի գիտությունը եւ տնտեսությունը։ Եվ գյուղատնտեսությանը մենք պետք է մոտենանք որպես տնտեսություն եւ մենք պետք է մոտենանք որպես գիտական ուղղություն եւ այդ բոլոր այն տնտեսվարողները, որոնք սովորաբար այդ եղանակով են մոտենում հարցերի լուսման, իրենք էական խնդիրներ չեն ունենում։ Երրորդը ողորմած ցանցերի հետ կապված նշեցիք, այստեղ իրականության մեջ հիմնական կատարողը դա մենք չենք, դա համայնքներն են, ստուդենտ սուբվենցիոն ծրագրերով կառավարությունը, ՏԿ-ը իր գործիքակազմերով մարզելով գյուղատնտեսության նախարարությունը այս առումով քաղաքականության մեջ չունի շատ մեծ ներգրավվածություն, եւ ես տեսնում եմ, որ նաեւ պատասխանատուները այստեղ են, ես կարծում եմ իրենք ավելի լավ։ Ձեր առաջին հարցը դեք հիշեցնեք, պարոն Գրիգը։ Այո, ինտենսիվ գումարների, ինտենսիվ այգիների հետ կապված նշեմ, որ էական ճշգրտումներ են իրականացվել։ Ցավոք սրտի շատ քիչ են եղել ինտենսիվ այգիների հայտերի դեպքերը, երբ որ մարդը ներկայացրել է X դրամի հայտ եւ X դրամներ ստացել է։ Մեծ մասի դեպքում ճշգրտումներ են տեղի ունեցել եւ համաձայնվել են մարդիկ համաձայնագիր ստորագրել X կեսով, X մինուս 70%, X մինուս 30% կներեք, որովհետեւ իրենք են համաձայնվում, որ իրենք ուրճացած տվյալներ են ներկայացրել։ Մի մասն էլ ուղիղ ասեմ, որ ուղղակի գալիս եւ հրաժարվում եմ, որովհետեւ հասկանում եմ, որ այն մասշտաբի եւ այն չափի են փորձել խեղել, որ ուղղակի իմաստ չունի, բայց մենք ազնիվ ենք մեր քաղաքացիների հետ, մենք ասում ենք բոլոր այն ծախսերը, որոնք կհիմնավորվեն ապակ բանկ, նշեմ, որ փոխհատուցումները սկսված են արդեն տվել, մի քանիսին արդեն սկսել ենք տալ, մի քանիսը ընթացքի մեջ են, մի քանի տասնյակը կրկնակի մոնիտորինգի կարիք կա, արագ հիմա մի մասն էլ արդեն այդ մոնիտորինգը անցել է, այսինքն գործընթացը մտել է ակտիվ կատարողական փուլ։ Կարգը հետևյալն է, ասվում է, որ